Մենակ չենք սերսո գործում։ Միասին մենք մի մենք մի պատկերացումներ ենք իսում ու այդ երկուսով չենք մենակ։ Շատ ավելի ու մեր ընկերներով տարբերստեղ բոլորը նու մեծ մասը ներկա են, ասենց։ Դե հիմա մենք ասում ենք, որ այս կոլեկտիվ աշխատանքի միջոցով այս ցուցանդեսը տեղի ունեցել։ Ու չենք ուզում, որ դուք մեր դիմացը կանգնեք կամերաների հետևում, ենք տեսախցիկների դիմացը կանգնենք, մենք ուզում ենք, որ մենք լինենք միասին ու այս խոսակցությունը ու ինչ մեսիջ որ հղում ենք, այդ մեսիջը հղենք այն բոլորով, ովքեր որ մասնակցում են այդ խոսակցությանը։ Իսկ ինչ եք տեսնում, այսինքն ձգտում ամենահասարակ ու պարզ բաների վրա, ինչու, եվ Վահագը եվ Աշոտը իրենց ներկայացնում որպես ձախ արվեստագետներ, արվեստի մեջ դա նշանակում է ուշադրություն կենցաղին, կյանքի, չգիտեմ, մանր դետալներին եւ այլն։ Հոգեվիճակ տրամադրություն, այդ մեկնաբանությունները արվեստի շուրջ, անկախ նրանից թե ինքնադիմանկարը թե ինչա, միշտ կարող են լինել տարածական անկում։ Այս ստեղծագործությունը այլևս ձերն է, երբ ինքը ցուցադրեց, ինքը այլևս հանրությանն է պատկանում, ու ինչքան որ մենք իրավունք ունենք այդ ստեղծագործության մասին, այդքան նաև իրավունք ունենք դուք խոսալ դրա մասին։